500 տարեկան ուրբաթագիրքը նոր շունչ է ստացել։ Հայ գրքի տպագրության 500-ամյակի արթիվ վերահրատարակվել է 500 օրինակով։ Գաղափարի հեղինակը Լուսինե Ավետիսյանն է, ասում է, բնօրինակը քչերն են կարդացել, այն գրեթե անհնար է ընթերցել։ Ինչպես ձեռագիր Մատյաններում է, ոչ մի բառը մյուսից անջատված չէ, տարածություն չկա, նախ վերծանելն էլ էր բավականին բարդ, եւ քանի որ առաջին օրինակն է տպագիր գրքի, այստեղ տեխնիկական բազմաթիվ թերություններ կան, տառերը շրջված են, տպված որոշ էջերում, շատ էջերում, կան այնպիսի տառեր, որ ընկել են իրենց տարածությունից ուրիշ տարածություն, ուրիշ տողի մեջ են ընկել, այդպիսով անվերծանելի դարձնելով կարծես թե եւ վերևի եւ ներքևի տողերը։ Վերահրատարակված տարբերակը արդեն հասանելի ու հասկանալի կլինի բոլորին։ Գիրքը կազմվել է դասական հայերենով։ Բնօրինակին հաջորդում է բնօրինակի վերծանված գրաբար եւ զուգահեռ աշխարհաբար տեքստերը։ Հայերեն տպագիր առաջին գիրքը ծնվեց Հայաստանից դուրս 1512 թվականին, հայերը պետականություն չունեին։ Այդ պայմաններում գիրք տպագրելը սխրանքին հավասար մի բան էր։ Ուրբաթագիրքը կարմիր եւ սև է, ծավալը 124 էջ, տառատեսակը բոլորագիր։ Ձուլել է տվել տառեր, որոնք ձեռագիր տառերի նմանություն ունեն եւ երկար ժամանակ կարծում էին, թե ուրբաթագիրքը ձեռագիր գիրք է։ Գրքում ամփոփված են առասպելախառն պատմություններ, չափածո աղոթքներ։ Պատմությունը սկսվում է ուրբաթ օրը տեղի ունեցող իրադարձությամբ, այստեղից էլ անվանումը՝ ուրբաթագիրք։ Բայց միայն ուրբաթ բառով սկսվելու պատճառով չէ, որ ուրբաթագիրք է։ Փաստորեն ուրբաթը շաբաթվա այն օրերից է, որը նվիրված է Սուրբ Խաչին, եւ ուրբաթ օրերն է հանձնարարվել կարդալ։ Վերահրատարակված ուրբաթագրքի կազմին նույն տպարանանիշն է, ինչ Հակոբ Մեղապարտը զետեղել է իր բոլոր գրքերի վերջում։ Այստեղ նույնպես, ինչպես ամբողջ գրքում, Լուսինե Ավետիսյանը հավատարիմ է մնացել բնօրինակին։ Ազնիվ Կարապետյան, Վահե Եղիազարյան, Շամը լրատվական։